Ինչ որ տարածել է Ադրբեջանի աղացան, ինչ է։ Ակնհայտ է, դա նաև մեզ հուշում է, որ շուտով Իրանում ներսում խժդժություններ են սկսելու, իհարկե դրսի միջամտությամբ, չբացառելով Միացյալ Նահանգների զինուժի կողմից թիրակոծումներ, հետակոծումներ, բայց բուն նպատակը ոչ թե Իրանը գրավելն է, որը անհնար է, այլ այդ ճնշումներով ներսից 5-րդ, 6-րդ շարասյունը օգտագործելով եւ որի արդյունքում իշխանափոխություն։ Երկու փորձ իդեպ ձախողվել է 12 օրվա եւ վերջերս մի երկու շաբաթ առաջ սկսեց։ Հիմա երրորդ փորձն է։ Ադրբեջանը պետությունը իրեն ապահովագրում է, որ քանի որ իրենց հատուկ ծառայությունները վստահաբար շատ վաղուց անհիշելի ժամանակներից իրենք աշխատում են Իրանում։ Հաշվի առնելով, որ հավակնություններ կա մեծ Ադրբեջան ստեղծելու։ Իդեպ Իրանն էլ ունի այդ հավակնությունները, բայց կենտրոնը Բաքուն չլինելու, ըստ Իրանի ղեկավարության, Թավրիզը կամ Սպահանը։ Այսինքն Ադրբեջանի մեծ մասը Իրանը հիշում է, որ 200 տարի առաջ իրենն է եղել, կպցնի իրեն, եթե գործը հասնի այստեղ։ Հիմա սա հուշում է, որ իսկապես Ադրբեջանը գործուն մասնակցություն է ունենալու, բայց դա միևնույն է չի օգնի իրեն, որտեղ վստահաբար եմ ասում, Իրանի ղեկավարությունն հրաշալ տիրապետում է տեղեկատվությանը եւ Իրանի ղեկավարությունը չի մոռացել ոչ Ռայիսի, ոչ Աբդուլլախյանի ողբերգական մահը, ոչ էլ 12 օրվա ռազմական բախման ժամանակ Ադրբեջանի օդային տարածքներից Իրանի վրա հարձակում օդուժի եւ հրթիռակոծումը։ Պատասխանը գարու ժամանակն է եւ Իրանը պատասխան կտա։ Մի բան արձանագրենք, Իրանի գերագույն հոգևոր առաջնորդը ասեց, Իրանի նկատմամբ ԱՄՆ-ի կողմից հարձակումը դա տարածաշրջանային խնդիր կարող է առաջացնել։ Վստահաբար այդ տարածաշրջանի մեջ եւ Ադրբեջանն է մտնում եւ Հայաստանը։ Ադրբեջանի հավակնությունները Իրանից պատառ պոկելն էր ակնհայտ է, հա։ Հայաստանի հավակնությունները չգիտեմ, այդ իշխանություններին երևի հարցնել, բայց մի բան փաստ է, որ երբ մեր հարևանի տունը հրդեհ է, այդ հրդեհից հաստատ կայծեր մեր տուն էլ կարող են գանել։ Ես ավելի շուտ հակված եմ, որ այնուամենայնիվ ԱՄՆ-ի ղեկավարությունը չի ցանկանում Իրանի դեմ երրորդ անգամ պարտություն կրել, թեև ուժեր կան, որ պարտադրում են։ Օրինակ վերջերս ԱՄՆ նախագահի մասին վարկաբեկիչ նյութ էր, եթե հիշում եք, ժամանակին այդպես մի անց կար, որտեղ ինչ-որ կղզում հավաքվում էին այլասերումներով են զբաղվում։ Այդ նյութերի հրապարակումը հոպատական չի։ Սա ԱՄՆ նախագահի վրա ճնշում օգտագործելու միջոց է, որպեսզի Իրան դեմ գործողություն սկսի։ Իսկ այստեղ մեկ շահագրգիռ պետություն կա վստահաբար։ Իսրայելը եւ իր հատուկ ծառայությունը Մոսադը։ Նա իսկապես շահագրգիռ է, էլի։ Պատկերացրեք երրորդ անգամ ԱՄՆ եթե Իրան դեմ գործողություն սկսեց իշխանափոխության, դա էլ ձախողվեց, իսկ նոյեմբեր ամիս այդքան էլ հեռու չի, հա, կոնգրեսի միջանկյալ ընտրություններում եւ հանրապետականի պարտությունը կարող է կանխորոշել ընդհանրապես ապագա նախագահական ընտրություններում հանրապետականի պարտության։ Դրա համար ներկայիս վարչակաց Մամուն բավականին ուշադիր է, սխալ քայլ չանի, որտեղ նրա սխալ քայլը իսկապես ճակատագրական կարող է լինել։ Թեև ինքն էլ ունի պարտավորություններ, ԱՄՆ ներկայիս վարչակազմը ունի պարտավորություն, նույն Իսրայելի առաջ ունի, նույն ԱՄՆ-ի հրեական համայնքի, նույն ֆեդերալ ռեզերվային համակարգի առջև ունեն պարտավորություններ։ Տեսնենք զարգացումները ինչպես կգնան, բայց որ երկիր մոլորակը նոր աշխարհակարգի ծնունդի շեմին են եւ ազդեցության ոլորտները վերաբաժանում են, սա փաստ է։ Ցավոք 111 տարի առաջ մեր ժողովրդի, այսպես ասենք, հա, մտավոր էլիտան չկարողացավ փաստացի իրավիճակը համարժեք գնահատել եւ ճիշտ կազմակերպվել։ Այսինքն հայության միակ զենքը այն ժամանակ ինքնապաշտպանությունն էր, վստահաբար։ Եվ վստահաբար չի լինի այն ինչ որ տեղի ունեցավ, ոչ հայնազրկում, ոչ ցեղասպանություն։ Հիմա իդեպ նույն ժամանակներն ենք ապրում։ Մենք այդ ժամանակների մեջ նաեւ մասնակից ենք։ Եթե տարածաշրջանը պայթեց, այստեղ ինչքանով է երկիրի ինքնապաշտպանության դիմաց նման իշխանությունների օրոք, որոնց համար խաղաղության թուղթ ավելին արժի, քան լավ դաշնակից ունենալը, զինված բանակ ունենալը։ Կրճատում են ծառայության ժամկետները, երբ որ հարևանները պատրաստվում են նորանոր տարածքներ չէ վերցնել, ընդ որում Ադրբեջանը չէ սեթևեթում իր երկրի նախագահը ասում է ամբողջ տարածքը Հայաստանի իրեն։ Հիմա այդ դեպքում եթե երկիրը անպատրաստ է, հետո
չմեղադրենք այլոց։ Մեղավորը մենք ենք լինելու, որտեղ ժամ առաջ ես վարչախում կոչվածին ուղղակի պետք է ցախավելով մաքրել դուրս շպրտել, ոչ այլ ոչ պակաս։ Կարճ եւ հստակ ասել, ինչ կսպասվի, ինչ կլինի Ադրբեջանի նախագահը պարզամիտ չէ։ Կարող է մեծամիտ է, բայց վստահաբար պարզամիտ չէ։ Օրինակ ինքը եթե Իրանի դեմ գործողություն սկսելու տարածքներից մեկ Ադրբեջանը եղավ, Ադրբեջանի նախագահը գին է ուզելու ԱՄՆ-ից եւ Իսրայելից, վստահաբար։ Այսինքն վերջին հաշվով ինքը գնում է ավանտյուրայի, որի գինը կարող է նաեւ լինի, որ այդ պետությունը իսկապես հարևան Իրանը գրավի, որտեղ պոտենցիալների առումով անգամ չափելի չեն։ Իսկ եթե Իրանի դեմ դու պատերազմական գործողությունների մեջ ես մտնում որպես թշնամի պետություն, ապա գիմտ ուզես այդ ռիսկի գինը Հայաստանն է։ Ալիևը վստահաբար մինչև այս գինը չվերցնի ինքը գործողության չգնա։ Եվ ինքը արդեն սկսել է ապահովագրել այդ ԱՑ-ի հայտարարությունը լավագույն ցուցիչն է։ Վստահաբար այդպես։